Հանկարծունաբերության բոլոր խնդիրները մեր երկրում այսուհետև հարթվելու են պետության, տնտեսվարողների ու քաղաքացիական հասարակության միջև համաձայնությամբ։ Լինել բաց ու թափանցիկ Հայաստանին պարտադրում է EITE կազմակերպությունը, որը հաստատել է մեր երկրի անդամակցության հայտը։ Արդյունաբերող երկրները միավորած կազմակերպության հնարավորությունները այսօր ընդհանրացրել են վարչապետ Կարեն Կարապետյանը, Համաշխարհային բանկի Երևանյան գրասենյակը, Հայաստանի ՄԱՄՆ ու Մեծ Բրիտանիայի դեսպանները, որոնք աջակցել են անդամակցության գործում։ Իսկ Ամուլսարի հանքը շահագործող Լիդիան Արմենիան ընկերությունը նշել է, որ անդամակցությունը ազդակ կլինի օտարերկրյա ներդրողներին հայաստանյան հանքարդյունաբերության թափանցիկության մասին։ Հայաստանում արդյունաբերված ոսկու, բղնձի, մոլիբդենի ու մյուս մետաղների յուրաքանչյուր կիլոգրամ կլինի պետության, հանքարդյունաբերողների ու քաղաքացիական հասարակության ուշադրության կենտրոնում։ 2017-ի մարտի 9-ին արդյունաբերող ճյուղի թափանցիկության նախաձեռնող խորհուրդը 51 երկիր միավորած հանրահայտ ETI-ին հաստատեց Հայաստանի անդամակցության հայտը կառույցին։ Սա Հայաստանի համար մի նոր գործընթացի սկիզբ է, որի նպատակն է տնտեսության կարևորագույն ոլորտներից մեկը, հանքարդյունաբերությունը, դարձնել առավել թափանցիկ պետական մարմինների և արդյունահանող կազմակերպությունների աշխատանքը առավել հաշվետու, իսկ Հայաստանի քաղաքացուն առավել կոմպետենտ և տեղեկացված։ Հանքարդյունաբերությունը դարձնել թափանցիկ, եկամուտներն էլ կոռուպցիայից զուրկ պատասխանատու որոշումը Հայաստանի կառավարությունը 2015 թվականի հուլիսի 28-ի ներկայացրել ու կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանին վստահել անդամակցության աշխատանքների համակարգումը։ Երեք կողմերը միմյանց նկատմամբ ունեին ծայր աստիճան անվստահություն։ Բազմաթիվ ջանքեր գործադրեցինք, որպեսզի կարողանանք առաջին անգամ ամենապարզ քայլերը կատարել, երբ մենք պետք է իրար լեզուն սովորեինք հասկանալ։ Անդամակցության որոշումից միջև լիարժեք անդամ մեր երկիրը դեռ 3 պատասխանատու քայլ ունի կատարելու, բայց երկրի արդյունաբերող հատվածն արդեն արձանագրել է մթնոլորտի փոփոխությունը։ Առաջի անգամ համատեղ աշխատանք տեղի ունեցավ 3 կարևոր խմբակցությունների շահագրգիռ կողմերի միջև քաղաքացիական հասարակության, կառավարության և բիզնեսի ներկայացուցիչների։ Քննարկումները շատ են եղել, բայց հենց հաշխատանք միգուցե սա առաջինն է։ Ամուսարի ոսկու հանքը շահագործող Լիդիան Արմենիա ընկերությունը մեր երկրում աշխատանքի առաջինորից առանձնանում է պատասխանատու հանքարդյունաբերությամբ, սակայն խորհրդի չափանիշները կօգնեն նաև նրանց Հայաստանում գործունեությունն ավելի թափանցիկ դարձնել։ Մեր բաժնետերերը ավելի մեծ վստահություն են ձեռբերում երկրի նկատմամբ, որտեղ ներդնում են սա ազդակ է, որ երկիրը պատրաստ է թափանցիկ լինել։ Հայաստանյան հանքարդյունաբերության վերաբերյալ առաջին զեկույցը կառավարության, տնտեսվարողների ու քաղ հասարակության անդամներից կազմված խումբը կհրապարակի 2018-ին։ Առաջի 1.5 տարվա ընթացքում պետք է ունենանք Հայաստանի մետաղական հանքարդյունաբերության ֆինանսական թափանցիկության բարձր մակարդակ, EIT ստանդարտին համապատասխան զեկույցով և հասարակությանը հասանելի ամբողջական և մատչելի տեղեկատվությամբ։ Պատասխանատու և թափանցիկ հանքարդյունաբերություն ունենալու գործում Հայաստանին աջակցել են Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան։ EIT-ին համագործակցության տեխնատու դառնալը վկայում է, որ կառավարության արդյունաբերող ճյուղի ու հասարակության շփումն արդյունավետ է։ Շնորհավորում եմ այս կապակցությամբ։ Անդամակցությունը դեռ չի նշանակում հարցերի լուծում, չափանիշներ կան, որ պետք է պահպանել։ Ավելացնում են, կառույցից դուրս մնացողներ են եղել։ Ադրբեջանը այո անդամակցում էր, սակայն չէր բավարարել մի շարք պահանջների։ Նույն օրը, երբ մենք դարձանք անդամության թեկնածու, այդ նույն օրը նրանք հայտարարեցին, որ դուրս են գալիս կազմակերպությունից։ Իսկ ETI-ի անդամ դարձած երկրները միջնում 2%-ով ավելացրել են ՀՆԱ-ում ուղակի ներդրումները, արձանագրում է վիճակագրությունը։ Արսեն Դումանյան, Արթուր Բաղդասարյան, հրավեր։